Բավարար է բոլորին. Այսօր մարտի 17-ն է եւ լուսնային 8-րդ օրը, որը սկսվում է ժամը 10:18 րոպեից մինչեւ մարտի 18-ը ժամը 11:07 րոպե։ Այսօր մենք ունենք լուսնի կանգնած դիրք, դա տեղի կունենա ամսի 17-ին, մարտի 17-ին ժամը առավոտյան 08:43 րոպեից մինչեւ 13:40 րոպեն։ Այդ ժամանակահատվածում ոչինչ մի սկսեք, ոչինչ մի ձեռնարկեք եւ ոչ մի կարեւոր գործ մի արեք։ Օրվա գույները դա մանուշակագույնն է, իսկ օրվա քարերը դա գրանատը, յաշման, դեմանտոիդը, այսինքն ավելի շուտ, եւ խրիզոլինը։ Օրվա կարգախոսը դա մանրամասները սահմանում են մեծ պատկերը։ Օրվա խորհրդանիշը դա ֆենիքսն է, գանձատուփը, կրակ, նաև սիրամարգեր, դժբախտություն բերող։ 8-րդ լուսնային օրը բարենպաստ է ցանկացած նոր բիզնեսի, այդ թվում ճանապարհորդության համար։ Բարենպաստ օր է նոր բնակավայր տեղափոխվելու համար։ Շատ լավ է նորը սկսել այնտեղ, որտեղ քանդվել է հինը։ Օրը հարմար է հագուստը վերանորոգելու եւ հին հագուստից նորը վերափոխելու համար։ Ապաշխարության, մաքրագործման եւ կրակից մաքրման եւ վերափոխման օրը։ Կարող եք այսօր մարդկանց ասել այն, ինչ մտածում եք իրենց մասին, այն էլ կուտակվածը։ Լավ է այսօր ներողություն խնդրել ձեր սխալների համար։ Նայելով կրակին, հերթով հիշեք անցյալի դժգոհություններն ու անախորժությունները։ Այն ամենը, ինչ ինքնին գալիս է ձեր մտքին, եւ պատկերացրեք, թե ինչպես է այդ ամենը այրվում կրակի մեջ եւ ինչպես է այն լքում ձեզ։ Այսօր անցյալի ողջ բեռը ձեզանից շատ ավելի արագ կհեռանա, քան մյուս օրերին։ Ավելի հեշտ կլինի ներել ուրիշներին այն սխալների համար, որոնք նրանք պատճառել են ձեզ։ Մի մոռացեք նաև ներել ինքներդ ձեզ եւ հեռացրեք ձեզանից բոլոր պահանջները, որոնք կուտակվել են ձեր մեջ։ Նաև ներողություն խնդրեք Աստծուց։ 8-րդ լուսնային օրը տեսած երազները պարունակում են օգտակար տեղեկություններ եւ հուշումներ չլուծված խնդիրների համար։ Հղիություն։ 8-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխային դժվարին, բայց լուսավոր ու անմոռանալի իրադարձություններով լի կյանք է սպասվում։ Նրան սպասում են վերելքներ եւ վայրեջքներ, երջանկության պահեր ու մեծ հիասթափություններ։ Նրանց բնորոշ է ոչ գրավիչ արտաքինն ու արտասովոր ամրությունը։ Ամեն անգամ իջնելով ավելի ու ավելի ցածր, նա վերածնվում է եւ ավելի մեծ բարձրունքների է հասնում։ 8-րդ լուսնային օրը ծնված երեխան ամենից հաճախ զրկված է արտաքին գեղեցկությունից, սակայն լուսինը նրան առատորեն պարգևատրել է հոգևոր գեղեցկությամբ։ Խելքը, գիտելիքը, աշխատասիրությունը, պարկեշտությունն ու բարի կամքը այսօր ծնվածների հիմնական հատկանիշներն են։ 8-րդ լուսնային օրը ծնվածն ավելի հավանական է, որ շրջապատի ուշադրությունը գրավի իր աշխատանքով եւ գիտելիքներով, քան արտաքին փայլով։ Նա խելացի, աշխատասեր, պարկեշտ, ընկերասեր, բիզնեսում հաջողակ եւ մշտապես փորձում է նոր գիտելիքներ ձեռք բերել։ Նա միշտ ձգտում է գնալ այնտեղ, որտեղ իրեն չեն խնդրում, եւ կարող է չհաշվարկել իր ուժը եւ գերլարվել։ Բայց միևնույն ժամանակ նա մեծ հնարավորություն ունի վերադառնալու եւ ամեն ինչ կրկնելու սկզբից, հաշվի առնելով իր սխալները։ Նա չպետք է մոռանա իր անցյալը, պետք է վերադառնա ակունքներին, կուտակի տեղեկատվություն, առաջ շարժվի եւ կատարելագործվի։ Նրանից շատ ջանք պահանջվի մարդկանց կողմից լավ վերաբերմունք վաստակելու համար։ Այսօր նաև հաճախ են ծնվում ալքիմիկոսներ։ Սանրվածք, որքան ավելի անհնազանդ տեսք ունենաք, այնքան ավելի հավանական է, որ ուրիշների կողմից բացասական վերաբերմունք ստանաք։ Նույնիսկ ձեր նշումը, որ դուք այսօր այցելել եք Վարսավիրանոց, կարող է ինչ-որ մեկին ձեր դեմ հանել։ Եթե այսօրը կտրեք ձեր մազերը, ապա գործնականում առողջական խնդիրներ չեն լինի։ Մաշկի հետ կապված խնդիրներ կունենաք, նաև ատամները կարող են ցավել։ Բայց մի փորձեք շատ կարճացնել ձեր մազերը։ Ինչպես էլ որ կտրեք ձեր մազերը, նրանք ձեզ շատ դուր կգան։ Մազերի ներկում հրաժարվեք ներկելուց, որպեսզի չհամարվեք անլուրջ մարդ։ Դիմացիները կնայեն ձեզ եւ կարող են նախանձել կամ զրպարտել։
Գործընկերներն ու վերադասները անշուշտ կնկատեն ձեր արտաքինի ցանկացած փոփոխություն եւ կսկսեն տրտընջալ ու զրպարտել։ Իսկ դա նշանակում է, որ ձեզ այլևս լուրջ չեն վերաբերվի։ Կխոչընդոտեն ձեր կարիերայի առաջ խաղացմանը, իսկ աշխատավարձի բարձրացման ժամանակ ձեզ կշրջանցեն։ Բացի այդ, նրանք, ովքեր իրենց մազերը ներկում են լուսնային 8-րդ օրը, կարող են դժվարությամբ աշխատանք գտնել։ Նրանց սպասվում են դրամական խնդիրներ, նաև հաղորդակցման խնդիրներ։ Բիզնես եւ աշխատանք։ Հաջողություն կբերեն աշխատանքային գործողումները։ Դուք կարող եք ռիսկային գործարքներ իրականացնել, բայց միայն այն դեպքում, եթե իրավիճակը կրիտիկական է եւ դուք եք դիմում բիզնեսը փրկելու համար։ Եվ խոշոր ֆինանսական գործարքներ փորձեք չկնքել։ Կարող եք վերադառնալ անավարտ գործերին, շտկումներ ու փոփոխություններ անել դրանում եւ հաջողության հասնել։ Նաև կարող է լարված լինեք, որն էլ կարող է հանգեցնել վեճերի եւ նյարդային մթնոլորտ կարող է լինել ձեր աշխատավայրում։ Մի վախեցեք նոր ոչ ստանդարտ որոշումներ կայացնելուց։ Անձնական կյանք։ 8-րդ լուսնային օրը հարկավոր է զերծ մնալ սեռական շփումներից։ Դուք կարող եք այրել ձեր անցյալը, կամուրջները, կտրել այն եւ սկսել կյանքը նորովի։ Կարծես հենց այսօր եք ծնվել։ Ամուսնության համար բարենպաստ է լուսնային 8-րդ օրը։ Նաև բարենպաստ է նոր ծանոթությունների համար։ Եթե առաջին ժամադրություն ունեք, պատահաբար ոչ մի ավելորդ բան մի ասեք։ 8-րդ լուսնային օրը զգուշեղեք, որ չհիվանդանաք։ Հիվանդությունները վտանգավոր են եւ երկարատև։ Հնարավոր են լուրջ բարդություններ։ Առանձնահատուկ ուշադրություն պետք է դարձնել աղեստամոքսային տրակտին։ Զգուշեղեք ծովում եւ լողավազանում։ Էզոտերիզմ, վատ է այրվել լուսնային 8-րդ օրը։ Նույնիսկ ավելի վատ է, եթե էլեկտրականությունը անջատվի։ Նույնքան վատ է, որքան մոմը մարի։ Երազներին կարելի է վստահել։ Նրանք կարող են ձեզ որոշակի հուշումներ տալ, տեղեկատվություն, որն անհրաժեշտ է իրական կյանքում ապրելու համար։ 8-րդ լուսնային օրվա երազները կարող են մարգարեական լինել նաև։ Եթե դրանք ճիշտ մեկնաբանվեն, կարող են օգնել լուծել կյանքի կարևոր խնդիրները ներկայում եւ ապագայում։ Միգուցե անցյալից ինչ-որ փոքր կան, դրա համար երազները կօգնեն պարզել դա։ Այսօր անպայման մոմ վառեք տանը։ Այսօր անկեղծ զրույցը կօգնի լուծել կուտակված բոլոր տարաձայնությունները։ Այգեգործության համար մի մոռացեք բույսերը ժամանակին ջրելու և պարարտացնելու մասին։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Սովորական բաներ։ Տնային ռեժիմ։ Թիմային աշխատանք։ Հաշտեցում ընտանիքի անդամների հետ։ Ռոմանտիկ ժամադրություն։ Եվ ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը։ Խոշոր ֆինանսական գործարքներից, հոգնեցնող վարժություններից, կարևոր պայմանագրերի կնքումից, ալկոհոլից եւ չափից շատ ուտելուց։ Եվ օրը կիրակի է, արևի օրն է, արևի իհարկե մեզ տալիս է հավելյալ էներգիա, հիանալի գաղափարներ եւ նաեւ կողավոքի շնչել ձեզ, որևիցե նոր գործեր սկսելու համար։ Եվ իհարկե կիրակին հարմար է ակտիվ հանգստի, ստեղծագործական գործունեության եւ իհարկե սիրելիների հետ շփման համար։ Մարդիկ, ովքեր կասկածում են իրենց կարողություններին, կիրակի օրը լցվում են ինքնավստահությամբ։ Նա սկսում են ավելի վճռական գործել եւ սովորել ռիսկի դիմել։ Օրվա բացասական կողմը, որ կարող է մարդը շատ եսասեր գտնվել եւ եսասիրություն դրսեւորել տարբեր ոլորտներում՝ գնումների ժամանակ, շփման ժամանակ, ժամադրության եւ նույնիսկ զվարճանքի ժամանակ։ Եվ եթե այսօր զրույցների ժամանակ ինչ-որ իրավիճակ ստեղծվի, որ կարող եք իրար չհասկանալ, ապա մի վերածեք դա հակամարտության։ Պարզապես մեկը մյուսին պետք է զիջեն։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։